ներքին ժողովրդավարությունը կուսակցության մեջ շատ արմատացած է, ինչ առումով, որ եթե օրինակ բերենք մեր խմբային ժողովներին, ցանկացած հարց, որ մտնում է ժողով, բոլորն էլ իրավունք ունեն արտահայտվելու, իրենց անկեղծ մտահոգություններն արտահայտելու և տեսակետներն արտահայտելու առհասարակ, բայց ստեղ մի հատ շատ մեծ բայց կա, երբ որ ժողովը արդեն կայացնում է որոշում, այդ պահից հետո մենք բոլորս դառնում ենք մի զինվոր այդ նպատակն իրագործելու մեջ, այդ գործն իրագործելու մեջ, դա ներքին ժողովրդավարությունն է մեր համար, և այդ որոշումից հետո, եթե արդեն ցանկացած ոք արդեն ուրիշ ուղղությամբ գնում, արդեն գոյություն ունի կանոնագիրք, կուսակցության կանոնագիրք, և դա կարգապահական, սենց ասած, ընթացք է բռնում, և համապատասխան կետով իրանք արժանանում են համապատասխան պատժին։ Մենք երդվում ենք դաշնակցական դառնալով հնազանդվել այդ թվում նաև վերադասմարմունների որոշումներին։ Դա մեր երդման մի մասն է, կանոնագրին և վերադասմարմունի որոշումներին։ Ներքին ժողովրդավարությունը, ներքին հարցերը ներսում քննարկելն է։ Մանավանդ երբ դրա տեղ ունես, անձամբ ինձնից 6 տարի է պահանջվել, որ այս մտքի հետ համաձայն լինեմ, որ ես պիտի ենթարկվեմ իմ վերադասմարմունի կայացրած որոշմանը։ Առանց դրա անիմաստ է կուսակցության անդրադառնալ, և ես կարծում եմ, որ բոլոր կուսակցություններում է։